Giorgia! Mezemiace! Astani harapetu zan! Hostikanu zan kapitan! Garik tovma sene! Zaparenne! Բացեք։ Բալև ձեզ, դուք դուրս եք եկել աշխատանքից, որ միացել եք։ Աշխատանքից դուրս եմ եկել ու եկել եմ ուղիղ ստեղ։ Ինչ էիք աշխատում ոստիկանությունում, ինչ պաշտոն ունեիք մասնավորապես։ Աշխատների գործերով եւ ընտանիքի բռնության կանխարգելման բաժանմունքում։ Էնտեղ հայտարարեցիք, ինչու եք դուրս գալ։ Չէ, ես էնտեղ ոչինչ չեմ հայտարարել։ Իսկ ինչու եկաք այս որոշմանը, ինչպես։ Ուզում եմ կանգնեմ իմ ժողովրդի կողքին։ Որովհետեւ ես չեմ կարա Մահակով ու Մահանով դուրս գամ իմ ժողովրդի առաջ։ Ես պայքարել եմ հանցագործության դեմ, իսկ հիմա չեմ կարա պայքարեմ իմ ժողովրդի դեմ, որտեղ ժողովրդը հանցագործություն չի կատարում։ Այդքանը։ Բայց որ ոստիկանությունում ծառայում եք, դա ծառայություն չէ ժողովրդին։ Ներեք ու հորդորում եմ իսկ արդեն իսկ իմ նախքին աշխատանքային ընկերներին, որ միանան մեզ։ Այդքանը այս պայքարը։ Որ ոստիկանությունում ծառայում եք, դա ժողովրդին ծառայություն չէ։ Ժողովրդին ծառայություն է, բայց ես չեմ կարա ժողովրդին դեմ դուրս գալ։ Այսքան դեմ եք ուժային գործողությանը։ Այո։ Այո, ես չեմ կարա Մահակով դուրս գամ իմ ժողովրդի դեմ, իմ քույրերին, եղբայրներին, տատիկներին, ախպերներին դեմ դուրս գամ։ Բայց ոստիկանությունն ասում է, որ այս հավաքները անօրինական են, իրենք այդպես կարգն են վերական։ Հարգելի լրագրող, նացածը հետագայում կփառ դառնա։ Աչքան ճանապարհ, ճանապարհ։